Այս երկու մաշինա եստային։ Իրար զարգին երկուսն է փախան։ Շների հիպերպոպուլյացիայի կառավարման 2026 թվականին պետական ծրագրերը նախատեսում են մի շարք համալիր միջոցառումներ, այդ թվում ժամանակակից չափանիշերին համապատասխան կենդանիների կացարանների կառուցում Քվեմո Քարթլիում, Սամեգրելո Զեմո Սվանեթիում և Սամցխե Ջավախեթիում։ Տեղեկությունը տարածել է Սննդամթերքների ազգային գործակալությունը՝ չհստակեցված նախագծերի, չհստակեցնելով նախագծերի իրականացման ժամկետը։ Ծրագրի շրջանակներում տեղական մունիցիպալիտետների հետ համաձայնությամբ արդեն ընտրվել են համապատասխան տարածքներ կացարանների կառուցման համար։ Գործընթացում ակտիվորեն ներգրավված են հիպերպոպուլյացիայի կառավարման կենտրոնի ներկայացուցիչները։ Այս կապակցությամբ հանդիպումներ են անցկացվում բոլոր երեք տարածաշրջաններում, որտեղ քննարկվել են ենթակառուցվածքային կարիքները և նախագծի իրականացման փուլերը, ասված է գործակալության տարածած հաղորդագրության մեջ։ Հիպերպոպուլյացիայի կառավարման կենտրոնի փորձագետ Լաշա Գեգեչկորիի հայտարարությամբ երկրում գործող կացարանների ցանցի ընդլայնումը և ևս երեք տարածաշրջաններում նոր օբյեկտների գործարկումը զգալիորեն կնպաստի ծրագրի արդյունավետ իրականացմանը կաստրացիա և ստերջացման միջոցով։